Բարև ձեզ։ Եվ այսպես Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականից 7 օր հետո վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը առաջադրվեց վարչապետի թեկնածու, որպեսզի երկու անգամ չընտրվի եւ արտահայտ ընտրություններից հետո ընտրվի Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Այսպիսի հետաքրքիր ժամանակներում ենք ապրում եւ ինչպես ասում են, ինչ անում ենք հեղափոխության համար ենք անում հեղափոխության ամբողջականության։ Սա Armdeli AM հարցազրույցն է, ես այսօր զրուցելու եմ ազգային ժողովի պատգամավոր, ազգային ժողովի Ծառուկյան Դաշինք խմբակցության անդամ Գևորգ Պետրոսյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մնաց մեկ շաբաթ եւ եթե անակնկալներ չլինեն, իսկ անակնկալներ հազիվ թե լինեն, չգիտեմ դուք ինչպես եք կարծում, ազգային ժողովը կարձակվի, իդեպ կարձակվի թե կլուծարվի։ Հիմա համատարած ասում ենք ազգային ժողովը կլուծարվի։ Լուծարվում են իրավաբանական անձինք, կազմակերպությունները, ազգային ժողովը կարձակվի, օրենքի ազգային ժողովը կարձակվի։ Մի խոսքով, արդյունքում արտահերթ խորհրդարանական ընտրություններ են, որպեսզի հեղափոխությունը ամբողջականանա։ Հեղափոխությունը արվում է, հեղափոխությունները արվում են, որպեսզի մարդկանց կենսակերպը, ապրելակերպը, կյանքի որակը ավելի ճիշտ լավանա։ Հիմա հասարակության մեջ կարծեք երկու այսպես տարբեր մոտեցումներ կան։ Մի մասն ասում է, դեռ ժամանակ է պետք, դրա համար պետք է ամբողջականանա հեղափոխությունը, հետո որոշ ժամանակ, որպեսզի ներդրումներ լինեն, տնտեսություն զարգանա եւ կյանքի որակը լավանա։ Մյուս մասն էլ ասում է, լավ, մենք հեղափոխություն արեցինք, ոչինչ չի փոխվել։ Դուք ինչ եք մտածում։ Տեսեք, հեղափոխություն հասկացությունը որևէ իրավական ակտում բնորոշված չէ։ Այսինքն հստակ սահմանում չկա ինչ է հեղափոխությունը։ Ես կարող եմ իմ կարծիքն ասել, լսելով նաև այլ կարծիքներ, իմ կարծիքով հեղափոխությունը դա այն իշխանափոխությունն է, որը բերում է կյանքի որակի փոփոխություն։ Այսինքն մենք հիմա ունենք իշխանափոխություն մասնակի, գործադիր իշխանությունը, մնացել է այդ մասով նաև օրենսդիր իշխանության փոփոխությունը, բայց սա դեռ հեղափոխության ավարտը չէ իմ խորին համոզմամբ։ Ես չեմ կիսում այն տեսակետը, ըստ որի այ եթե ազգային ժողովն էլ արդեն փոխվի կազմը, ուրեմն մենք հեղափոխությունը կհասցնենք ավարտին։ Հեղափոխությունը այստեղ էլ չի ավարտվում։ Հեղափոխությունը կավարտվի այնտեղ, որ նոր իշխանները նորովի կազմակերպեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կյանքը եւ նորովի կազմակերպեն Հայաստանի Հանրապետության սահմանադրության առաջին հոդվացի իրացումը, համաձայն որի Հայաստանը սոցիալական, ժողովրդավարական, ինքնիշխան եւ իրավական պետություն է։ Դե սոցիալական, ինքնիշխան, ժողովրդավարական, սոցիալական եւ ինքնիշխան անընդհատ զարգանալու անընդհատ ներողություն, հեղափոխության մասնակցած ժողովուրդը նա ակնկալիք ունի, որովհետև ցանկացած դիտակցված գործունեություն սա ենթադրում է որոշակի ակնկալիք։ Մի դեպքում այդ ակնկալիքները կարող են լինել ոչ լեգիտիմ, ոչ ընդունելի, արտառոց, մեկ այլ դեպքում լինել լեգիտիմ։ Ժողովուրդը, որ մասնակցել է հեղափոխությանը, լեգիտիմ ակնկալիք է հետապնդել փոխել իր կյանքը։ Հիմա մենք ազգային ժողովի նոր կազմով դեռ չենք կարող ասել, որ ինքնին փոխվեց ժողովրդի կյանքը։ Եթե պետք է ազգային ժողովում գա, ասենք, այսինչ այսինչանի փոխարեն այնինչ այնինչանը, կամ այսինչ խմբակցության փոխարեն այնինչ խմբակցությունը, բայց կյանքը մնա նույնությամբ, նույն վիճակում, մարդկանց կենսամակարդակի մեջ որևէ տեսանելի առաջընթաց չլինի, մարդու իրավունքը պաշտպանված չլինի, սեփականատերը իրան չզգա պաշտպանված, ես դժվարությամբ կանվանեմ, որ հեղափոխությունը հասել է իր վերջակետին։ Սեփականատերը հիմա զգում է պաշտպանված արդեն այս փոփոխություններից հետո, թե ոչ, եւ ինչու եմ հարցնում, որովհետեւ անընդհատ սեփականատերերը գնացել են ազգային ժողով պաշտպանված լինելու համար։ Գիտեք, հիմա առաջիկա ընտրությունների ժամանակ սեփականատերերը պիտի գնան ազգային ժողով պաշտպանված լինելու համար, թե դրա կարիք այլևս չի լինի։ Դա ժողովուրդը պետք է որոշի։ Ես հիմա նպատակ ունեմ անցում կատարել անցյալի դեպքերին, թե ով ինչպես է ընտրվել։ Եկեք մեր ժամանակը քիչ է, մենք պետք է առաջ գնանք։ Ժողովուրդը թող որոշի ու՞մ է վստահում։ Համենայն դեպս ժողովուրդը պետք է վստահի այն ուժին, որը ունակ է իր կյանքը փոխել։ Ժողովուրդը կարող է վստահի մի շատ հանճարեղ կոմպոզիտորի, բայց գնա կոմպոզիտորը ազգային ժողովում, մատնավի անգործության, ընդհանրապես կոչակ սեղմի, որը ոչ մի ազդեցություն չունի դա ժողովրդի կյանքի վրա։ Ժողովուրդը պետք է տեսնի, որ քաղաքական ուժին է լիազորում ազգային ժողով, մանավանդ եթե կյանքի կոչվեն դեռևս փոխաբերական իմաստով հղիության փուլում գտնվող
ընտրական օրենսգրքի փոփոխությունները, այսինքն դրանք դեռ չեն ծնվել, ապա ժողովուրդը արդեն ստիպած կլինի ընտրել ոչ թե անհատի, այլ քաղաքական ուժի։ Հիմա ժողովուրդը պետք է տեսնի, այն որ քաղաքական ուժն է, որ իշխանության գալով, օգտագործելով իշխանական լծակները, դա պետք է օգտագործի ի բարօրություն իրեն կյանքը փոխելու համար։ Եթե պետքական ընդհանրը գեղեցիկ արտահայտություններ շռայլողներ, եթե պետքական պարապ ինքնահիացմամբ զբաղվողներ, ես չեմ կարող պնդել, որ հեղափոխությունը կհասնի իր նպատակային։ Կոնկրետ սեփականատերերի մասին էինք խոսում, ավելի կոնկրետացնեմ, որոշակի ասեմ հարցս։ Ձեր կուսակցությունում արդեն հայտարարություն է եղել, որ առաջիկա արտահերթ խորհրդարանական ընտրությունների ժամանակ թիմը պետք է փոխվի։ Նախ ինչ չափով է փոխվի, փոխվելու տա արմատական փոփոխություն է լինելու, թե որոշ անձանց փոփոխություն, եւ կուսակցության առաջնորդը գլխավորելու է ցուցակը գնալու է խորհրդարան, թե ոչ։ Ես իմ սովորության համաձայն կլինեմ անկեղծ, բացարձակապես տեղյակ չեմ ցուցակի բովանդակությունից, անգամ չգիտեմ, թե ով է լինելու երկրորդ, երրորդ համա, այսպեսի խոսակցություն չի եղել, նման քննարկում չի եղել։ Ես իհարկե շատ եմ ցանկանում, որ մեր կուսակցության ցուցակը գլխավորի նույն մարդը, Գագիկ Ծառուկյանը, որովհետև շատ լավ է ունենալ ուժեղ ղեկավար, շատ լավ է ունենալ ղեկավար, ում բոլորը հարգում են, գնահատում են, ում խոսքը ընդունելի է։ Գագիկ Ծառուկյանի գլխավորությամբ մեկ այլ բան է, եթե ցուցակը գլխավորում, եթե չի գլխավորում, այլ բան է։ Չէ, ես չեմ հակված չեմ կարծել, որ եթե Ծառուկյանը ցուցակը հանգարց եւ այդպես որոշի, որ ինքը չգլխավորի, ապա դրանով ամեն ինչ ավարտված է։ Բնական է, եթե նման որոշում լինի, ուրեմն դա նաեւ իր դա հաշվարկված որոշում պետք է լինի, բայց իմ համար ցանկալի է, որ կուսակցության ցուցակը գլխավորի մեր կուսակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանը։ Բայց այստեղ ցուցակի ընտրությունը, ցուցակի հաջորդականությունը մարդկանց, պարոն Ծառուկյանը միշտ էլ կատարում է մարդկանց գործնական, անձնական հատկանիշները հաշվի առնելով։ Ես չեմ ուզում ճակերտներ բացել, բայց ինքը երբեք չի անտեսում որևէ մեկի ուշադրության արժանի գործնական հատկանիշները։ Չկա մի մարդ, ես նկատի ունեմ հենց կոնկրետ 2017 թվականի ազգային ժողովի ընտրությունների ցուցակը, չկա մի մարդ, որ իր գործնական հատկանիշներով ավելին լիներ, քան այն անձը, ով այսօր զբաղեցրել կամ զբաղեցնում է որոշակի պաշտոն։ Այսինքն, ես չեմ ուզում մարդկանց տարանջատել լավի վատի, բոլորս էլ հավասար ենք, մեր թիմը միասնական է, կապ չունի այսօր ես պատգամավոր եմ, բայց ես պարտավոր եմ լսել իմ թիմի այն անդամին, որ այսօր անգամ գործազուրկ է կամ այլ աշխատանքի է, այստեղ որևէ տարանջատում մարդու կշռի հեղինակության առումով չկա, բայց զուտ գործնական հատկանիշների առումով պարոն Ծառուկյանը միշտ պահպանում է այդ կանոնը։ Ընտրական օրենսգրքի մասին խոսեցինք, ձեր խմբակցությունը չէ՞ նախաձեռնեց ստորագրահավաք, որպեսզի համատեղ երկխմբակցությանը համատեղ նախ կհասցնեք ընտրական օրենսգրքը կընդունվի եւ նոր ընտրական օրենսգրքով կգնանք արտահերթ խորհրդարանական ընտրությունների, թե ոչ, եւ ինչու է այդ նախաձեռնությունը, դա էական սկզբունքային կարևոր նշանակություն ունի, որպեսզի ընտրությունները լինեն նոր ընտրական օրենսգրքով, թե ես համար միևնույն է։ Գիտեք, մեզ համար միևնույնը չէ, քանի որ նոր ընտրական օրենսգիրք կոչվածը մենք պետք է նկատի ունենանք ոչ թե ամբողջական նոր օրենսգիրք, այլ գործող ընտրական օրենսգիրքում փոփոխություններ, լրացումներ։ Տեսեք, ավելի առաջադիմական է եւ չի կարող այս պայմաններում ասվել, որ մեր համար միևնույնն է, որ օրենսգիրքով կլինի։ Հիմա այն քաղաքական ուժերը, որոնց համար միևնույնն է, մեզ համար միևնույնը չէ, որովհետեւ մենք այդ փոփոխություններում ունենք որոշակի ներդրում, այսինքն մենք ունենք որոշակի առաջարկներ, որոնք ներառվել են նախագծում, ոչ բոլորն են ներառվել, բայց հիմնական ցանկը մեր առաջարկությունների, մեր դիտարկումների, դիտողությունների ներառվել է, եւ ոչ թե մենք նրա համար ենք կողմ, որ այն մեր առաջարկը ընդունվեց, դրա համար մենք կողմ ենք։ Այդպիսի նեղ կուսակցական շահերով չենք մենք ղեկավարվում։ Պարզապես իսկապես դրանք այն առաջարկներն են, որոնք միտված են ընտրությունները առավել ժողովրդավար դարձնելու։ Տեսեք, ես հիմա օզով, փոչով ճափանիշներ չեմ ներկայացնի եթերում։ Ես մի բան ունեմ ինձ համար առնվազն, որպես ճափանիշ, ընտրական օրենսգիրքը լավն է, թե վատն է։ Առաջին, այն ընտրական օրենսգիրքը, որը նպաստում է քաղաքական կոմպոնենտի հզորացմանը, նախընտրական պայքարում ոչ թե զորբայությանը, ոչ թե անձնական հեղինակության մրցավազքին, եւ երկրորդ, երբ որ ժողովրդի ձայն ամենակարևորը, հասնում է իր նպատակին, այսինքն լավն է այն ընտրական օրենսգիրքը, որը հնարավորինս անմնացորդ է ապահովում
ժողովրդի իրական կամքի եւ ընտրությունների վերջնական արդյունքի համապատասխանությունը։ Դե ռեյտինգային համակարգը կար եւ ժողովուրդը կարողանում էր անկախ այդ քաղաքական ուժից ցանկացած ռեյտինգային համակարգը։ Դա ես կարծում եմ թե տեսեք, հարգելի պարոն Տիրակոսյան, ռեյտինգային համակարգը դա ինքնին բացասական բան չէ, որովհետեւ դա եթե լիներ բացասական բան, աշխարհի շատ երկրներում չէր կիրառվի տևական ժամանակ, բայց ցավոք սրտի այս երևույթը, քանի որ մեխանիկորեն տեղայնացվեց, տրանսպլանտացիա ենթարկվեց մեր իրականության մեջ, չտվեց այն պատողները, որոնք նախապես ակնկալվում էին։ Այսինքն ռեյտինգային համակարգը այդքան վատ բան չէ։ Հիմա կա քաղաքացի, որ համակրում է, ասենք օրինակ, ձեզ եւ ուզում է ձեզ տեսնել ազգային ժողովում, բայց չի համակրում քաղաքական այն ուժին, որի կազմում դուք ուզում եք գտնվելով հայտնվել ազգային ժողով։ Այսինքն սա ինքնին վատ բան չէ, բայց ցավոք սրտի մեր իրականությունը 2017 թվականի համամասնական ընտրությունների ցույց տվեց, որ ռեյտինգային պայքարը ոչ թե նորից եմ կրկնում քաղաքական բանավեճերի, քաղաքական մրցավազքի տիրույթ էր, այլ ռեյտինգային ընտրակարգը զուտ անձնական թաղային հեղինակությունների, փողոցային խուժանների պայքարի, ընդ որում ոչ իրավաչափ, ոչ օրինական համառ գործունեության տիրույթ դարձավ։ Այս է ամբողջ խնդիրը։ Դրա համար մենք արտահայտվեցինք ռեյտինգային համակարգը ընտրական օրենսգրքից դուրս բանելու օգտին։ Դուք հեղափոխական ուժ եք համարում։ Մենք հեղափոխության աջակից ուժ ենք, ես չեմ կարող ասել, եւ այդպես չի ասել նաեւ իմ կուսակցության ղեկավար Գագիկ Ծառոյանը, որ մենք ենք իրականացրել հեղափոխությունը, բայց Բարգավաճ Հայաստան կուսակցությունը եւ անձամբ պարոն Ծառոյանը բավականին մեծ ներդրում է ունեցել այդ հեղափոխությունը իր հաջողությանը հասնելու։ Դե պատմությունը ստացվեց այսպես. Բարգավաճ Հայաստան կուսակցությունը մարդկային ռեսուրսների առումով տարբեր Բարգավաճ Հայաստան կուսակցությունը միացավ համաժողովրդական շարժմանը, հեղափոխությունը դեռ մինչև նախկին նախագահի վարչապետի հրաժարականը, հա, աջակցեց այդ ամեն ինչը, ճիշտ եք ասում։ Դրանից հետո ազգը Բարգավաճ Հայաստանը գնաց ազգային ժողովում, ընդունեց Անչարաբաստի կաղմը կարուց օրենքը, ազգային ժողովի կանոնակարգ օրենքում կատարվող փոփոխությունների մասին, հրճակվեց հակահեղափոխական ուժ, կառավարությունից դուրս հրավիրվեց։ Դրանից հետո Գագիկ Ծառուկյանը եւ Նիկոլ Փաշինյանը ստորագրեցին հուշագիր եւ նորից կարծես է հարաբերություն լավացավ։ Շատ արագ ձեր թույլտվությամբ անդրադառնում այդ Չարաբաստիկ, հա, Չարաբաստիկ անվանող օրենքին։ Դա օրենքին եւ դրա հետ կապված նաեւ հանրային վերաբերմունքի փոփոխությունը։ Տեսեք, հանրային վերաբերմունքը ցավոք սրտի այսօր երբեմն չի արտացոլում օբյեկտիվ իրականությունը, ինչու՞, ոչ թե ժողովուրդը հակված է այդպես մտածել կամ այնպես, սխալ է ներկայացվում, ամենևին էլ դա Չարաբաստիկ նախագիծ չի եղել, արդեն երևի 15-րդ անգամ ասում եմ տարբեր առիթներով հրապարակայինով, դա եղել է ընդամենը։ Եթե 15 անգամ ասում եք եւ չի, ընկալում չունի, ուրեմն չէ, ես կարծում եմ, որ արդեն շատերը ընկալում են, իսկապես հավատացեք, դրա նպատակն այն է եղել, որ ազգային ժողովի բնականոն աշխատանքը չխաթարվի։ Այսինքն եթե պատգամավորը չի կարողանում իր կամքից անկախ պատճառներով ներկայանալ աշխատանքի, նրա բացակայությունը հիմք չընդունվի ազգային ժողովի աշխատանքը։ Այսինքն ոչ թե առանձին պատգամավորի, այլ ազգային ժողովի նիստի։ Դե նիստը ինչով է իրավազոր, պատգամավորների քանակով։ Նիստը առանց պատգամավորների դա ոչինչ չէ, օրենքը չի ասում հարգելի համարենք, որ չի համար, այլ ասում է նիստը համարեն։ Այո, իրավազոր թե ոչ, իրավազորություն ինչով է պայմանավորված, պատգամավորների քանակով։ Բայց հիմա արդեն դա ժամանակավրեպ մտահոգություն։ Ես բան չունեմ, որ անցել է։ Անցավ դա։ Ես բան չունեմ, որ անցել է։ Անցավ, մենք դրա համար, նաև դրա համար, որպեսզի ժողովուրդը իսկապես հասկանա, որ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը ամենևին դեմ չէ արտախորհրդարանական ընտրություններին, ամենևին դեմ չէ նրան, որ ժողովուրդը իսկապես իր կամքով ձևավորի ազգային ժողով, այսինքն օրենսդիր իշխանություն, դրանից բխող նաև գործադիր իշխանություն, դրա համար էլ նաև մենք գնացինք այդ հուշադրին։ Դե ասում եք ամենևին դեմ չենք արտահերթ խորհրդարանական ընտրություններին, գիտեմ որ դեմ չեք, բայց կոնկրետ այն ժամանակ դեմ էիք արտահերթ խորհրդարանական ընտրությունները դեկտեմբերին անցկացնելու, հիմա ինչ փոխվեց։ Տեսեք, խնդիրը հետեւյալում էր։ Հայաստանի Հանրապետության ժամանակ ներողություն ասում եք, չէ՞, որ դեկտեմբերին չի կարելի անցկացնել, որովհետև ինչպես կառավարության ծրագրում է գրած, պետք է ընտրական օրենսգիրքը փոխվի։ Ընտրական օրենսգիրքը փոխվում է։ Այսինքն գլխավոր օրենքը տեղամասերում կահավորել կա, որպեսզի ներդրակում գլխավոր փաստարկներից մեկը, որը ընկած էր մեր բացասական դիրքորոշման հիմքում, այսինքն ընտրությունները այս տարի չանցկացնելու իմաստով, դա այն էր, որ ընտրական օրենսգիրքը չի փոխվել, բայց հիմա ընտրական օրենսգիրքը փոխվեց։ Դա դեռ հարց է, փոխվի թե չփոխվի։ Ենթադրենք
չի փոխվի։ Հավանականությունը մեծ է, որ կփոխվի։ Համենայն դեպս, եթե դա ցանկանում է ժողովրդի միստվար զանգված, հասկանում եք, այստեղ զուտ խոսել արդեն իրավական ձևակերպումներից։ Սա արդեն ուրիշ բան է։ Ժողովուրդը եթե ցանկանում է, մենք ընդառաջեցինք ժողովրդի կամքը։ Գիտեք, որովհետև նորից եմ ասում, ժողովուրդը կարող է տպավորություն ստեղծել ժողովրդի մոտ, որ այ բարգավաճ Հայաստանը ուրեմն ինչ որ մի բանկավոր չի ուզում ընտրությունները, ոչ, մենք ասել ենք, մենք պատրաստ ենք հենց այսօր էլ ընտրություններին, հենց այսօր էլ, եթե ընտրություն լինի, հավատացած եղեք, բարգավաճ Հայաստանը շատ մեծականակ ձայներ կունենա։ Դե տեսեք, եթե բայց խնդիրները որ կառավարության ծրագիր, հասկանալի է, ասում եք, որում ասում են, որ արտահերթ խորհրդարանական ընտրությունները անհրաժեշտ է անցկացնել, ընդ որում իմպերատիվ չեր նշում, անհրաժեշտ է, այսինքն սա ծրագրային բնույթի դրույթ է։ Մեկ տարվա ընթացքում ծրագիրը հաստատվել է 2018 թվականի, այսինքն 9 թվականի հունիսի 1-ին։ Մենք դրաման ասում ենք կա դեռ ժամանակ, բայց եթե ժողովրդի միստվար զանգված, նորից եմ ասում, չեմ ասում մեծամասնությունը, չեմ ասում ամբողջ ժողովուրդը, որովհետև կան նաև այլ տեսակետի սեփականատերեր, բայց եթե ժողովրդի միստվար զանգված այդպես է ցանկանում, որպեսզի տպավորություն չստեղծվի, որ մենք խորշում ենք ընտրությունները վաղաժամ անցկացնելուց, դրա համար պարոն Ծառուկյանը գնաց այդ համաձայնությանը։ Շատ լավ, այդ դեպքում նույն ժողովուրդը ուզում էր նաև, որպեսզի ազգային ժողովի կանոնակարգավորումը այդ փոփոխությունը չլինի։ Ժողովրդին ցանկան ներկայացվել։ Ոչ, ժողովրդին դա ներկայացվել է որպես արտահերթ խորհրդարանական ընտրությունները վիժեցնելու փորձ, որը այդպես չի։ Դա այդպեսի կա, այդպես։ Բացարձակ դա այդպես չէ։ Ես նորից եմ ասում, օրինակ վերեմ, հարգելի պարոն Կիրակոսյան, հիմա ձեր անձնակազմը պատկերացրեք, չեն թույլ տալիս մտնել շենք, աշխատավայր, եւ հետո վաղը ձեզ ձեր գործատուն կանչում ասում է բացատրություն տվեք առանց հարգելի պատճառի։ Չէ, սա ուրիշ բան է, դա ուրիշ։ Ինչի՞ է ուրիշ։ Նույն բանը, եթե ազգային ժողովի պատգամավորը չի կարողանում մտնել իր կամքից անկախ պատճառերով, օբյեկտիվ անհնարինության հետևանքով մտնել ազգային ժողով իրականացնել իր գործառույթները, դա որակի որպես ուզում էր պատգամավորը մտնի, որպեսզի ընդունի այն օրենքները, որոնք իրենց երդու չէ, որոնք ժողովուրդը չի ուզում։ Ուրեմն անկեղծ ասեմ, ես ասել եմ եւ հիմա էլ կրկնում եմ, այս ազգային ժողովը բացի վերջին մեկ շաբաթվա ընթացքում որոշակի դրսևորումների, ես դա էլ եմ ասում, օրինակ մեզ համար անընդունելի էր հանրապետական կուսակցության անդամների պահվածքը, երբ որ այդ մի քանի օր առաջ փաստորեն վիժեցվեց առաջին ընթերցումը ընդունումը, մեզ համար անհասկանալի էր սա ընտրական օրենսգրքի, այո, խոսքը ընտրական օրենսգրքի առաջին ընթերցումը ընդունման մասին է։ Այս սա կարելի է որակել որպես իսկապես խոչընդոտ կառավարության աշխատանքին, բայց մինչ այդ ես ասել եմ եւ կրկնում եմ, եւ թող որևէ մեկը չասի, որ Գևորգ Պետրոսյանը ասում էր մի բան, հիմա այլ բան ասում, ես միշտ եմ կրկնում եմ իմ ասածը, նույն բանը, ազգային ժողովը ոչնչով չի խոչընդոտել կառավարության գործունեությունը, բայց այստեղ կա մի մեծ բայց, ընդունումը ընկալվեց եւ ընկալվելու է, ինչքան ուզում է հերքենք, ընկալվելու է որպես կարող։ Հավալի է, երբ որ իրականությունը ժողովրդին այլ կերպ է մատուցվում։ Ամենը դեպս մատուցում պարոն Կիրակոսյան։ Ամեն դեպքում այդ արդեն անցյալ է, մենք գնում ենք առաջ, համազգային հայաստանը գնում ենք առաջ։ Գնում է առաջ, գնում է դեպի նոր ընտրություններ, նոր իրավիճակում ընտրություններ, եւ վստահ եմ այդ ամենից հետո համաձայն եմ, այդ ամենը ինչը անցյալ է, մենք գնում ենք առաջ, բայց դրա հետ կապված մի հարց էլ, այդ դեպքում այդ օրենքը ինչու՞ չստորագրվեց եւ ուղարկվեց ճամանադրական դատարան։ Հիմա ազգային ժողովը ընդունել էր օրենք, որը ճամանադրականության հետ կապ խնդիրներ ունի, թե քաղաքական նպատակահարմարություն է։ Երևի ճիշտ կլինի այդ հարցը ուղղել հանրապետության նախագահին։ Դե իրավաբան է եւ ազգային ժողովը։ Ես կարող եմ կարծիք հայտնել, բայց ոչ ամենը։ Այնպիսի դիրքորոշում, որը ամենը կարծիք եմ ուզում, ոչ ոչինչ։ Իմ կարծիքով, եկ կտեսնենք, եկեք գուշակությամբ չզբաղվենք, հանրապետության նախագահը օգտվել է վետոյի իր ճամանադրական իրավունքից։ Հիմա կուղարկվի ճամանդրական դատարան, հետաքրքիր կլինի լսել ճամանդրական դատարանի իրավական դիրքորոշումները։ Այս ընթացքում այս կոռուպցիայի դեմ պայքար հանցագործությունների բացահայտում եւ այլն ինչ կարծիք ունեք։ Մի մասը ասում են, որ շատ ճիշտ է քաղաքականությունը, որ պետք է բացահայտել պետության վնասը փոխհատուցել եւ պաստոնել, մյուսն ասում են, լավ, ի՞նչ են անում, բռնել, պաստոնել, այս պրակտիկան ի՞նչ է։ Ուրեմն ես նախ ուզում եմ կոռուպցիա արտահայտությունը մի քիչ ճիշտ հասկանանք եւ ժողովուրդն էլ ճիշտ ընդունի։ Կոռուպցիան միայն կաշառք վերցնելն ու տալը չի։ Հասկանալի է։ Կոռուպցիան շատ ավելի լայն հասկացում է։ Մեր երկրում կոռուպցիա դեռ կա եւ շատ կա։ Եվ դա հովանավորչությունն է լայն իմաստով։
ոչ միայն նյութական շահագրգռության իմաստով, դա լայն իմաստով պետք է ընկալեր, դա հովանավորչությունն է։ Ես շատ ուրախ կլինեմ, որ մեր երկրում եւ ազգային ժողովը, եւ կառավարությունը, եւ իրավապահ մարմինները մեկտեղ են իրենց ջանքերը ընդհանրապես մեր կյանքից հովանավորչությունը բացառելու ուղղությամբ։ Այդ դա կլինի հասարակական առաջընթացի օբյեկտիվ իրական նախադրել։ Անցումային արդարադատությունն ի՞նչ է։ Անցումային արդարադատությունը ինչ որ մի համակարգ, ինչ գործողություններ է ենթադրում, դա ինչ որ մի համակարգ է պատրաստի, ինչ որ տեղից պետք է վերցնենք, բերենք, մեր մոտ ներդնենք եւ կիրառենք, թե մեր համակարգը պիտի ստեղծենք եւ ինչ գործողություններ է ենթադրում։ Ես վստահ եմ, որ այդ անցումային արդարադատություն կոչվածը ինչ որ մի իրավաբան կամ իրավաբանության հետ խաղալու սեր ունեցող մեկի կողմից արտասահմանյան երկրների օրենսդրությունից կամ փորձից ինտերնետով ինչ որ զուտ ճանաչողական մակարդակում վերցված մի ինֆորմացիա է, որը այսօր չի կարողացել դեռ բացահայտվել ժողովրդի համար։ Ես իրավաբան եմ եւ ես չեմ կարող ասել, թե ինչ է անցումային արդարադատությունը։ Դեռ երեք չէ առաջի օրը, երբ որ ազգային ժողովը լսում էր սամանդրական դատարանի դատավոր դառնալու հայտ ներկայացրած տեխնացու փաստաբան Վահե Գրիգորյանին, ինքը խոստովանեց, որ այդպիսի հասկացություն իրենք էլ չգիտեն ինչ է։ Բա ի՞նչ է նշանակում չիմանալ ինչ է եւ վերել ներմուծել։ Ես կարող եմ ասել, ինչ եմ ես պատկերացնում եւ ինչ եմ ես ուսումնասիրել այդ հասկացությունը շրջանառության մեջ դնելուց հետո, քանի որ հանուն ճշմարտության պետք է ասեմ, որ ինքս էլ նախկինում այդպիսի հասկացության հետ չեմ առնչվել, չեմ հանդիպել նման հասկացության։ Դա իբրև թե դատական համակարգը ամբողջությամբ պարալիզացված է, ի վիճակի չէ իրականացնել իր սահմանադրական գործառույթները եւ այսպես ասած ժամանակավոր մի փոխարինող օրգան պետք է ներմուծվի, որ այդ օրգանը կարողանա փոխարինել, հետո նոր արդեն անցում կատարվի այսպես ասած լիակատար անկախ դատական համակարգի։ Ես ասել եմ եւ կրկնում եմ, այո, մենք ունենք դատավորներ, ովքեր արկածախնդիր, բախտախնդիր մոտեցում ունեն արդարադատության նկատմամբ եւ տարբեր բնույթի շահագրգռվածությունների դեպքում ի վիճակ են նաեւ վճիռներ կայացնել, ասենք բնության տեղումները անբավեր ճանաչելու կամ ձմռան գալուստը հետաձգելու վերաբերյալ, բայց չի կարելի մի քանի դատավորների պատճառով անվանարկել, նսեմացնել մեր ամբողջ դատական կորպուսի հեղինակությունը։ Ի վերջո մենք ունեցել ենք եւ ունենք արդարադատության երթվյալ պարտաճանաչ ազնիվ գործակատարներ եւ մենք չպետք է նրանց աշխատանքը ստվերենք։ Լավ, սա ավելի լայն թեմա է, մի ամբողջական հավաքում։ Գիտեք, ես առաջարկում եմ ձեզ, հարգելի պարոն Կիրակոսյան, հրավիրեք հենց այս տաղավար այն մարդուն, փորձեք գտնել ով այդ գաղափարի ծնողը, հրավիրեք այդ ծնողին այստեղ եւ հարցրեք, ինչ է իր երեխան, ինչ է այդ գաղափարը։ Լավ, թող ինքը մատուցի հանրությանը, քանի որ հանրությունն էլ չի կողմնորոշում, ինչ է նշանակում անցումային արդարադատություն։ Լավ, ես մի բան գիտեմ, որ Հայաստանի Հանրապետության գործող սահմանադրության համաձայն Հայաստանի Հանրապետությունում արդարադատությունը իրականացնում են միայն դատարանները։ Հայաստանի Հանրապետությունում գործում է սահմանադրական դատարանը, վճռաբեկ դատարանը, վերաքննիչ դատարանը, վարչական դատարանը, ընդհանուր իրավասության առաջին դատարանը, մասնագիտացված դատարաններ կարող են ստեղծվել եւ մի բան էլ է սահմանում սահմանադրությունը, որ արտակարգ դատարանների ստեղծումը արգելվում է։ Հիմա ցես որ թողնեին այդ որ դատարանով դատեիք այս ԼԳԲՏ համայնքին, սա իհարկե կես կատակ։ Հիմա քաղաքական գործիչները բոլորը խոսում են ազգային ժողով, քաղաքական զարգացումներ, առաջիկա ընտրություններ եւ այլն։ Դուք երևի միակն եք, որ այս ամենին զուգահեռ նաեւ այսպես ամենօրյա ռեժիմով խոսում եք այս ԼԳԲՏ ՀՏ այս համայնքի դեմ պայքարելու անհրաժեշտության մասին պայքարում եք եւ այլն։ Տեսնում եք, չէ՞, դա անգամ հնչեղել չի ԼԳԲՏ։ Հա, ես գրել եմ, որ այդ տարիը չմոռանամ։ Հիմա պատահական չէ խոսք հրապարակային ելույթներ եւ այլն եւ այլն, դուք սա մեր երկրի համար մեծ վտանգ եք համարում, չէ՞, որ երկրի բոլոր ժամանակներում բոլոր երկրներում բնակվում է։ Պարոն Փաշինյանը 1%, չգիտեմ, 2, 3, 5, այդպեսի եղել։ Պարոն Փաշինյանը 3 ազգային ժողովում չզլացավ եւ բավականին տարողունակ ելույթ ունեցավ, որտեղ խոսվեց մեր տնտեսական մարտահրավերների, քաղաքական մարտահրավերների, ներքաղաքական արտաքին մարտահրավերների մասին։ Եվ ես չուզեցա միանալ այն հարցատուներին, ում հարցերը սահմանափակվում էին այդ խնդիրներով։
Ես որպես Հայաստանի քաղաքացի, որպես հայ տղամարդ գտնում եմ, որ այդ երևույթը սպառնում է մեր հասարակությանը, հայ հասարակությանը, հայոց օջախին, հայոց ընտանիքին։ Ես հիմա չեմ ուզում խորա բովանդակ անդրադարձ կատարել Աստվածաշնչին, բայց ումից առաջացան մարդիկ և բացարձակապես բռնության քարոշ չեմ անում, կոչ չեմ անում մորթել, գլխատել, չգիտեմ, անդամահատել, ԼԳԲՏ, այդ հապավումը անկեղծ ասած այդքան էլ չգիտեմ ինչ է նշանակում, այդ անդամներին և ջատագովներին, բայց նրանց քարոզը պետք է կանխել։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության համաձայն ընտանիքը մեր հասարակության հիմնական կարևորագույն բջիջն է, եկեք չքանդենք այդ ընտանիքը, թող նրանք ապրեն իրենց կյանքով։ Ես նորից եմ ասում, բացարձակապես չեմ ընդունի, որ որևէ մեկը անգամ մի ապտակ հասցնի մի մոլորյալի, ես նկատի ունեմ ճշմարիտ ուղուց շեղվածի, հաշվի առնելով Աստվածաշնչյան դրույթները, բայց պետք չի բռնություն, պետք չի խոշտանգում, պետք չի վիրավորանք, իրանք թող ապրեն իրանց կյանքով, չթափանցեն մեր ընտանիքներ, մեր կյանք, մեր հասարակություն։ Ինչ է նշանակում երկու տղամարդ որդեգրեն երեխա, այդ երեխան, որ մեծացավ այդ երկու տղամարդու ընտանիքում, կարող է հանգարց մի հրաշք տեղի ունենա և ունենա ավանդական հակումներ, իհարկե ոչ։ Իսկ որ այսքան շատ խոսում ենք, դա ավելի մտանգ չի ներկայացնում։ Դա մեր ազգային անվտանգության սպա։ Մենք ունենք բռնություն չենք կիրառում, թող իրենց համար ապրեն, բայց չխոսենք իրենց մասին, դա ինչքան խոսում ենք, այնքան էս թեման ավելի։ Չէ, իրենք թույլ են տալիս խոսել, այդ մարդիկ հայտարարել են, որ նոյեմբերի 15-ից 18-ը համաժողով են անցկացնում, համաժողով։ Ես ինձ հետաքրքիր է, այդ ի՞նչ է դրանց օրակարգը, մի հատ իմանանք էլի։ Ինչ է դրանց օրակարգը, որտեղ համաժողով անցկացնեն։ Ինչին է դա ուղված։ Համաժողով անցկացնողը ունի ծրագիր, ճիշտ է։ Անծրագիր զանգվածը չի կարող։ Իսկ ծրագիրը ի՞նչ է, ուղված ապագային, չէ՞։ Այսինքն ես չեմ հավատում, որ նրանք համաժողով անցկացնեն ինքնասպանություն կատարելու որոշում կայացնելու նպատակով։ Ուրեմն նրանք ուզում են տարածվել։ Իմ պայքարը տարածման դեմ է, և ես ամեն հնարավոր թույլատրելի միջոցներով, թե որպես պատգամավոր, գուցե ես վաղը պատգամավոր չլեմ ընդամենը մեկ ամիս անց, թե որպես քաղաքացի և հայ տղամարդ, ես պետք է պայքարեմ այդ երևույթի դեմ։ Մենք պատերազմող երկիր ենք, մենք ունենք ծնելիության շատ վատ ցուցանիշներ, ունենք արտագաղթի ողբալի իրավիճակ։ Այս պայմաններում մի հատ խարախուսենք միասեռականների ամուսնությունը, ո՞ւմ ենք մենք վաղը ուղարկելու։ Ինչու պետք է իմ և ձեր երեխան գնա առաջնագծում կրվի, իսկ ինչ որ այդ շեղված հակումների տեր մարդկանց երեխաները պատճառաբանեն, որ իրանք զենք չեն բռնում։ Հիմա ի՞նչ եք պատրաստվում անել այս համաժողով, ասիք։ Ուրեմն ես պատրաստվում եմ նախ մասնակցել քաղաքացիական անհամաձայնության ակցիային և լինել հենց առաջին գծում, իսկ որպես պատգամավոր արդեն իսկ իմ պայքարը այս ազգային ժողովում օբյեկտիվորեն անհնար է, եթե ես հայտնվեմ հաջորդ ազգային ժողովում 7-րդ գումարման, ապա նաև օրենսդրական որոշակի զսպաշապիկների միջոցով կանխել այդ երևույթների տարածումը Սուրբ Հայրենիքում։ Ավարտենք սրանով, շնորհակալ եմ ձեզ համար։ Արդելի եմ հարցազրույցներ եթերում, ես զրուցում էի ազգային ժողովի պատգամավոր, ազգային ժողովի ԲՀԿ խմբակցության անդամ Գևորգ Պետրոսյանի հետ, լավ մնացեք, կհանդիպենք։